Ասեցինք, եղբայր ջան, ասպետին ինձ այսպես կլսի, ասեմ, հա, կլսի։ Մա սենց, ասեմ, հա, հենց այդպես։ Մա բա ոնց, ասեմ, չգիտեմ ոնց, բայց ինքը մի բան գիտեմ։ Մեղավորի բարեկամն է։ Մեղավորի բարեկամն է։ Անուժին ուժ տվողն է։ Մեռածի հարությունն է։ Սատանայի ձեռքից ազատողն է։ Կիրքերի դադարն է։ Ինքն է։ Այդպես գնաց, այդ հավատով աղոթքեր է գնացել։ Դե ինքը սրսկվում էր, ծխում էր, ահավոր էր, բայց Հիսուսը իրեն ազատ արեց։ Ոնց էր ուրախացել, մեր չկա ցանկություն։ Ժամը անցնում էր, նա որոնում էր նարկոտիկ, պիտի առներ զապաս ունենար, բայց Տերը նրան հայտնվել, ազատ էր արել։ Դե մեկին Աստծո որդին ազատ անի, նա պիտի ճշանապես ազատ լինի։ Ալելույա իրան։ Մենք այսպեսի փրկիչ ունենք։ Այսպեսի մեկը կա քո համար։ Իմ տկար քուր եղբայր, մա դու ինչ վիճակի մեջ ես, չգիտեմ ես, ինչ մտքերի մեջ, ինչ կասկածանքների մեջ ես, չգիտեմ, բայց այսօր ժամանակն է, վստահի Հիսուսին, հանձնվի Հիսուսին, նա խոցված ձեռքերին հանձնվի, նա կրծքին ընկի, նա քեզ սիրում է, նա չունի նպատակ մեկից կորսնցնելու համար, չունի նպատակ, նա փրկիչ է, մեղավորի բարեկամն է։